Եվ այսպես ուշադրություն հրատապտեղեկատվություն ենք ներկայացնում դիտեք մինչև վերջ շատ կարևոր է։ Ադրբեջանում երկրաշարժի ցնցումները շարունակվում են։ Ադրբեջանական հասարակությունը խուճապի է մատնվել և իրենք մտածում են, թե այնինչ տեղի ունեցավ Թուրքիայում, հիմա տեղի է ունենալու Ադրբեջանում։ Իհարկե Թուրքիայում տեղի ունեցածը սարսափելի էր։ Տասնյակ հազարավոր զոհեր, հարյուրավոր ավերված քաղաքներ ու գյուղեր և ամբողջ թուրքական հասարակությունը ուղղակի մատնվեց սարսափելի աղետի, չնայած նրան, որ հիմա իրենք վերականգնվել են, բայց այդ աղետալի իրավիճակը հիշում ենք բոլորս, և հիմա, որ ադրբեջանցները գտնվում են այդ երկրաշարժային փուլում և ամեն օր նրանց մոտ ցնցումներ է, իրենք մտածում են, որ կարող է վաղը և այսօր նույնիսկ տեղի ունենա ավելի ուժեղ երկրաշարժ, որի հետևանքով իրենք կհայտնվեն Թուրքիայի կարգավիճակում։ Դա բացառություն չէ, այն փաստը, որ Ադրբեջանը, Թուրքիան և մեր հարևան մյուս պետությունները հայտնվել են երկրաշարժային ցնցումների գոտում, որի մեջ փառք Աստծո չկա Հայաստանը, միանշանակ այդպես է։ Ադրբեջանը և Թուրքիան վերջին ժամանակահատվածներում ստացան ամենաուժեղ ցնցումները։ Թուրքիայում տեղի ունեցավ մեծ ավերվածություններ, իսկ Ադրբեջանում տեղի ունեցան փոքր, բայց ավելի շատ ցնցումներով ավերվածություններ, որոնք անընդհատ բերում են աղետալի հետևանքների։ Օրինակ, Թուրքիայում միանգամից ուժեղ երկրաշարժ տեղի ունեցավ, Ադրբեջանում միանգամից չի լինում, բայց պարբերաբար լինում է ցնցումներ։ Սա ըստ էության ադրբեջանցների մոտ ավելի շատ տագնապային իրավիճակ է առաջացնում, իրենք սպասում են աղետի, և նույնիսկ ադրբեջանական այն համայնքները, որոնք գտնվում են ցնցումային ազդեցության գոտում, այդ համայնքներում պատրաստվում են երկրաշարժի, բնակիչները գնում են վրաններ և պատրաստվում են երկրաշարժի, գնում են շատ ուտելիքներ, ջուր, մի խոսքով ամեն ինչ, ինչը որ պետք կգա աղետի ժամանակ, այսինքն իրենք 100%-ով վստահ են, որ իրենց քաղաքում կամ գյուղում տեղի ունենալու ահռելի մեծ աղետ, որի տակից իրենք չեն կարողանալու դուրս գալ, և մինչև պետությունը իրենց կտրամադրի հումանիտար օգնություն, իրենք արդեն իրենց նկուղներում պահած կունենան։ Սա իհարկե խոսում է նրա մասին, որ իրենք նաև մտավախություն ունեն իրենց արածների հետևանքները Աստծո կողմից պատժելի դառնալու վերաբերյալ, այսինքն իրենք արել են մարդկության դեմ հանցագործություն, Լեռնային Ղարաբաղում սպանել են խաղաղ հայ բնակիչներին, և իրենք գիտեն, որ իրենք դա արել են, և գիտեն, որ դա սխալ է, և մտածում են, որ իրենց հետևից գալու է Աստված, և իրենց պատժելու է շատ դաժանորեն։ Ադրբեջանցներից մեկը մի անգամ ասեց հետևյալը, որ ճիշտ է, իրենց Աստված պատժելու է, բայց իրենք գիտեն, որ դա արել են հայրենիքի համար, և հայրենիքը պետք է բանակի զինվորներին ուղղակի փառաբանի Աստվածածնի։ Իրենք գիտեն, որ իրենք մարդասպաններ են, իրենք չեն թաքցնում, իրենք դրա մասին խոստովանում են, բայց արի ուտես, որ չեն պատժվում։ Եթե պատժվի Ադրբեջանը կամ Թուրքիան, պատժվելու է Աստծո կողմից։ Մենք տեսանք Թուրքիայի պատիժը, թե ինչպես ստացավ Թուրքիան հրդեհներով և երկրաշարժերով, Թուրքիան ստացավ իր պատիժը։ Այն փաստը, որ Աստված Թուրքիային պատժեց շատ դաժանորեն, իհարկե դա չենք հավասարացնում ցեղասպանության գործելավոճին, որ մենք կորցրել ենք 1.5 միլիոն հայ, որոնք կարող էին տարիների ընթացքում շատանալ և դառնալ մի քանի տասնյակ միլիոն, Թուրքիան կորցրել է մի քանի 100,000 թուրք, բայց մենք տեսանք, թե ինչ ուժ ունի Աստծո զորությունը։ Հայաստանը տարածաշրջանի և ամբողջ աշխարհի համար դառնում է շատ կարևոր պետություն, այս ամենի չարձանագրվում է միջազգային հանրահայտ ճանաչում ունեցող գիտնականների կողմից։ Միացյալ Նահանգները վերջերս հստակեցրեց հետևյալը, որ նավթը փոխարինվում է, որովհետև այն երկիր մոլորակին պատճառում է մեծ քանակությամբ վնասներ։ Նավթային դարաշրջանը իհարկե վերանում է, որովհետև մարդիկ անցնում են էլեկտրամոբիլներին, և ամեն ինչ թողարկվում է էլեկտրական շարժիչներով, և նաև մարդիկ անցնում են արևային էներգիային, և նավթի դարաշրջանի այդ
վերացումը միայն կապված չէ էլեկտրամոբիլների կամ էլեկտրականության անցնելու, դա կարող էր լինել ավելի վաղ, հիմնականում գիտնականները պնդում են հետևյալը, որ իրենք նավթը փոխարինում են այլ քիմիական նյութերով, որը հայտնաբերվել է նաև Հայաստանի Հանրապետության մարզերից մեկում, խոսքը Սյունիքի մասին է, եւ այնտեղից Ռուսաստանն է իր ձեռքը գցում Սյունիքի վրա, Ադրբեջանի հետ եւ Թուրքիայի հետ միասին երրակող փորձում են հայերից խլել իրենց հողը, այնտեղից Իրանն ասում է, չէ, այս հողը պետք է մնա հայերին, եւ Իրանն էլ իր ասելիքներն է առաջարկում Հայաստանին, այսինքն եթե այս հողը մնում է քեզ, մենք քեզ օգնում ենք, ուրեմն դու էլ պետք է մեր փայաբաժինը հանես։ Սյունիքը ինքը շատ փոքր տարածաշրջան է, որ ամբողջ աշխարհին թելադրի, բայց այդ փոքրությամբ այդտեղ հայտնաբերվել է այն նյութը, որը որ փոխարինելու է նավթի, եւ աշխարհում կան այդ նյութերից բազմաթիվ երկրներում, եւ բնականաբար այդ բոլոր երկրները պետքա դառնան այն երկրները, որոնք հիմա զբաղվում են նավթ արդյունաբերությամբ, այսինքն հարուստ պետությունները։ Հիմա այն պետությունները, որոնք չունեն նավթ, դառնալու են հարուստները, իսկ ովքեր որ ունեն նավթ, դառնալու են կործանվածները, որովհետև նավթը այլևս մերժվում է ամբողջ աշխարհի կողմից իր թունավոր, իր վնասակար լինելու պատճառով։ Հայաստանը կարող է ստանալ առաջարկներ Միացյալ Նահանգների կողմից այդ պաշարները համատեղ հանելու եւ համատեղ իրացնելու վերաբերյալ, եւ իհարկե հենց այնպես չէ, Միացյալ Նահանգների կողմից մեծ ներդրումը երասխում, երբ կառուցվեց Միացյալ Նահանգների եւ Հայաստանի կողմից համատեղ ուժերով այդ հսկայական գործարանը, որի վրա Ադրբեջանը պարբերաբար կրակներ է բացում, այս ամեն ինչը ունի իր հստակ նպատակը, այս ամեն ինչը իրականացվում է Հայաստանի Հանրապետության դարձնել Կովկասում առաջադեմ պետություն, քանի որ պետությունները հրաժարվելու են նավթից, նաև հետևյալ պատճառով, որովհետև այդ նավթը արդեն իսկ դարձել է պատերազմների պատճառ, եւ քանի որ Ռուսաստանի Դաշնությունը այլևս Եվրոպա նավթ չի մատակարարում, ինչեւ որ նրանց համար դարձել է լրջագույն խնդիր նաև գոյատևելու վերաբերյալ, իրենք փորձելու են ստեղծել այդ միջոցները նավթը երկիր մոլորակից հեռացնելու համար, այլևս խնդիր է դարձել աղտոտվածության եւ նաեւ գլոբալ տաքացումներին է սա վերաբերում, բնությունը գնալով աղտոտվում է, ոչնչանում է, ծառերը ուղակի չորանում են եւ ստեղծվում է գլոբալ տաքացումներ, այսօր նաեւ այս խնդիրը շատ մեծ քանակությամբ կա մեր մայրաքաղաք Երևանում, Երևանի օդի աղտոտվածությունը համեմատելի է հնդկական մի շարք քաղաքների ամենաաղտոտվածների հետ, սա սարսափելի փաստ է։